Ամրացված շրջանում զինվորների համար նախատեսված ննջասենյակում այստեղ էական փոփոխություններ են կատարել եւ մահճակալների նորամուծության եւ նաեւ փոփոխության են ենթարկել օրինակ բոլոր այս պարագաները։ Ննջասենյակը նախատեսված է եւ հանգստի, եւ իհարկե զինվորներն ունեն իրենց համար պահարաններ, իրենց հիգիենայի պարագաները եւ այլ անձնական իրերը պահելու համար։ Բնականաբար կա զինանոց, զինասենյակ, բաղնիք, խնդրեմ, լվացարան, զուգարան, այստեղ ունենք տաք ու սառը ջրի հնարավորություն, խոհանոց, որտեղ պատրաստվում են ուտելիքները, խնդրեմ, ճաշարան, բավականին մեծ քանակությամբ զինվորների միաժամանակյա ճաշելու հնարավորությամբ։ Հիմա մենք մուտք կգործենք տեսադիտարկման համակարգերով հագեցված սենյակ, որը թույլ է տալիս եւ ամրացված շրջանի յուրաքանչյուր անկյունը դիտարկել եւ նաեւ միացված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանությունը իրականացնող բոլոր հենակետերին։ Հիմա մենք գտնվում ենք տեսադիտարկման սենյակում, որտեղ, ինչպես նշեցի, դիտարկում հնարավորություն ունեն ծառայողները իրականացնել եւ ամբողջ ամրացված շրջանի, այն է յուրաքանչյուր անկյունի, այսինքն վերահսկողություն ունենալ ամրացված շրջանի նկատմամբ եւ իհարկե նաեւ հնարավորություն ունեն տվյալ պահպանության շրջանի բոլոր հենակետերի հետ կապ ունենալ եւ հետեւել նաեւ նրանց տեսադիտարկման համակարգերի միջոցով։ Հիմա մենք մուտք գործեցինք ամրացված շրջանում զինվորների համար նախատեսված հանգստի սենյակ, որտեղ նրանք կարող են կարդալ, խաղալ շախմատ, ունենք նաև որոշակի սպորտային պարագաներ, առավոտյան մարզանքի կամ անձնական ֆիզիկական տվյալները բարելավելու, փոքրիկ գրադարան անկյուն, որտեղ կարող են նրանք իրենց ազատ ժամանակ անցկացնել նաև ընթերցանությամբ։ Կրակակետերը նաև հագեցված են այսպիսի փակման և բացման հնարավորությամբ, որպեսզի բարդ եղանակային պայմաններում ու նաև խաղաղ պայմաններում ցրտից, բուքից, քամուց, ձյունից պաշտպանվելու հնարավորություն լինի, ինչպես նաև քողարկի տեսանելիությունը։ Խնդրեմ, նույն օրինակը կարող ենք տեսնել նաև այստեղ, երբ հնարավորություն կա փակել և բացել կրակակետը։ Ահա։ Նաև յուրաքանչյուր կրակակետ հագեցած է օդի մաքրման հնարավորություններով։ Ամբողջությամբ ամրացված շրջանը հագեցված է և պատրաստ է բոլոր տիպի զինատեսակներից մեր երկրի սահմանները պաշտպանելուն։